Իրանի կողմ արձագանքը տխուր background-ին։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Զարիֆը Twitter-յան գրառումով շատ ողջ է արձագանքել Բաքվի ռազմական շքերտում Էրդողանի խոսքերին։ Զարիֆը հայտարարել է, որ Էրդողանը հավակնություն է ներկայացնում Իրանիան տարածքների եւ Ադրբեջանի ինքնիշխանության դեպքում։ Իրանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ ոչ ոք իրավունք չունի խոսելու մեր սիրելի Ադրբեջանի մասին։ Իրանի Արդգորզ նախարարի կողմից հայտարարությունը վկայում է Իրանի Բավականին լարված դրամատրության մասին, որովհետև խոսքը վերաբերվում է Արդգորզ նախարարի մակարդակով Թուրքիայի նախագահի մակարդակ հըվող նախատինքի մասին։ Միևնույն ժամանակ Իրանի վարչագիծը ողնում է Բավականին հակասական տպավորություն։ Այդ իմաստով նաև ընդհանուր armam ստացելով թղթու պատկեր։ Իրանի մեջլիսի նախագահ Մոհամադ Բաղեր Գալիֆան օրերս Թեհրանից հայտնելած Ադրբեջանի Արտգորձ նախարարի հետ հանդիպմանը հայտարել է, որ Ադրբեջանում վարչականների ներկայությունը ու Իսրայելի աշխուժությունը սպառնում են ռեգիոնի անվտանգությանը։ Դրան զուգահեռ Իրանի արտգորձ նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը Twitter-յան գրառում էր արել, որտեղ նա նշել էր, թե Իրանը ողջունում է Ադրբեջանի տարածքայինambաշխականության վերականգնումը։ Մինչդեռ ողջունել Ադրբեջանի տարածքային ambաշխականության վերականգնումը նշանակում է, որ Իրանը գործնականում ողջունում է իր պարտությունը։ Որովհետև այն ինչ կոչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնում մեծ հաշվով սպառնալիք է Իրանի անվտանգությանը, ինչի մասին Բաքվի արտգործնախարար Բայրամովի հետ հանդիպմանը ասել է հենց Իրանի Մեջլիսի նախագահը։ Ավելի թաստորեն Զարիֆը ինքը մի քանի օր անց նույնը խոստովանում է Էրդողանի մասին իր գրավորով։ Իսկ Էրդողանը ելույթ է ունենում որպես հախթող։ Անդորում ոչ միայն Հայաստանի Ալև գույցը առաջին հերթին հենց իր ռեգիոնալ գլխավոր մրցակիցներին՝ Ռուսաստանին եւ Իրանին հաղթող։ Եվ եթե նոեմբերի 9-ին Ռուսաստանը ստացավ հաղթանակը իր բաժինը, ապա ինչ է ստացել Իրանը՝ մեծ հարց է, կամ ավելի շուտ այդ հարցը արդեն ունի ցավալի պատասխան՝ votes զկություններ Իրանի սահմանների եւ էլիտայի ներկայացիչների հանդեպ։ Խոսքը օրեր ցեղի ունեցած Անոթաչուս արքից կառավարվող հրազեմից սպանվեց այդ երկրի միջուկային ծրագրի ղեկավարներից մեկը՝ Հայտնի ֆիզիկոս Մահսեն Փախրեզադեն։ Իրանը Արցախի դեմ պատերազմում թողեց տխուր տպավորություն, ցցնականում անկարող լինելով ճեզոքացնել իր համար առանցքային սպառնալիքներ, որոնք պատերազմի դադարից մի քանի օր անց ուղیղ ձևով դրծևորվեց Իրանում միջուկային ծրագրի ղեկավարներից մեկի Հայտնի ֆիզիկոսի սպանության դեպքով։ Այս պայմաններով Թեհրանը մի շարք հասկանալի պահջներով ստիպված է ողջունել Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը՝ մի բան, որ սփռնում է Իրանի տարածքային ամբողջականությունը, բայց Հայաստանի հարավային հարևանը ճանաչունի Սեփական շահը ավելի կողքերով ապաշխանելու հնարավորություն։ Ցավալի է այն, որ զանազան տարբերակներով այստեղ արտահայտվում է փնտրվում այն, թե Հայաստանը առաջացրել է անվստահություն Իսրայելի հետ հարաբերություն կառավարելու իր մտադրությամբ։ Стаացվում է, որ Ադրբեջանը չէ առաջատրել մտահոգություն Իսրայելին փաստացի տալով Իրանի դեմ տեխնոլոգիական պլազդար, իսկ Հայաստանը, որը ընդհանրապես մտողում է հարաբերության աստիճանի բարձրացման massiv մտահոգել է Իրանին։ Իրանը իբրայական գործնականում մտահոգիչ է, որովհետև Կովկասում Թեհրանի դերակատարման հուլացումը հարվածում է հայկական շահերին, ույն՝ Իրանը բալանսի էական խախտումը Եվ այստեղ շատ կարևոր է թե որքանով կարթարանա ԱՄՆ-ն նոր վարչակազմի Իրանյան ուղությամբ գործակցության վերականգնմանը միջված քաղաքականության спасу Հանրապետականների կանայք ակտիվացել են եւ ակտիվացել է Սեյրան Օհանյանի ծաղկա սերքին Ռուզան Նախատարյանը։ Գույքը միլիարդավոր դոլարները կորցնելու վտանգն է պատճառը։ Գույքի վերադարձի ակնկալիքն է չափից շատ բաղձալի, կամ գույքը Հայաստանում դեռ թալանելու բանկա։ Պատճառները շատ են եւ Նիկոլ Փաշինյանի վրա խիստ բարկացած Սեյրան Օհանյանի គինը իր Facebook-յան էջում գրել է։ 2.5 տարի հայաստանի ազգային ժողովը բռնազավթած օգչությամբ թուրքական շահեր спасаркуղ իմ քայլը խմբակցությունը Այսուհետ ինձ համար թուրքական քայլ խմբակցությունը այսպես կոչված Մարտի 1-ի ան հնարովի դատավարության շրջանակներում անմարտկային հոկեբանական կտանգների ընתարկելով Արցախի հերոսներ Ռոբերտ Քոչարյանին, Սեիրան Օհանյանին, Յուրի Խաչատուրովին եւ Արցախյան հաղթանակի բանակաշինության горձում իրենց աննորանալի ավանդն ունեցած ռազմակարգական գործիչների երկիրը տանում էր կանխամտածված պարտության։ Վերլուծելով տեխնոջ գրառումը հասկանում ենք, որ Մարտի 1-ը շինծու էր, գոյություն չէ ունեցել եւ իրենք էլ այդ ժամանակ հարստացման ամենազավեշտալի փ <li> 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 Հայաստանի հանրապետության եւ Արցախի ազգային հերոս է։ Այստեղ կարելի է զգուշանալ, որ մարտի 1-ի իզնու թոզը վերացնելու համար հնարավոր է վերացնեն սպանված 10 հայերի ընտանիքի անդամներին։ Տիկինը նաեւ գրել է. մայիսի 8-ին Շուշիի ազատագրման փառավոր հաղթանակի տոնին հերթական դատը նշանակելով Հայաստանում թուրքական քայլ խմբակցությունը այդ օրն արդեն հանձնեց Շուշին իրենց եղբայր թուրքերի։ Այստեղ հայտարարենք ստոպ կադր եւ հետ տանկ չարաբաստիկ պատերազմի կադրերը։ Շուշիի հանձնման օրերին մի այն տեսadaşտում Երևանցին Սեիրան Օհանյանն ու Արթուր Վանեցյանը եւ ովքեስ զարմանք Շուշին մի անգամ է հանձնուեց, ասել է թե անկավ։ Փոխարենը պատվիրատուի աչքին բարձրացավ Սեիրան Օհանյանը, այդ պես էլ ոչ մի անգամ չխոսելով Շուշիի հանձնման իրականության մասին։ Սեիրան Օհանյանի ինը նաեւ գրել է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը Այսում թուրքական քայլ խմբակցությունը իր ղեկավարի հետ միասին ամբողջությամբ պատասխանատվություն պետք է կրի զոհված 5000 քաչ հայորթիների 10000-ից ավելի վիրավորների հաշմանդամ դարձած մեր տղաների եւ աշխարհս փյուր հայ ժողովրդին հոգեխանգարմունքի հասցնելու համար։ Անվերապահորեն պետք է կանգնի համահայական դատարանի արչիվ եւ օրենքի ողջ խստության պատասխանատվություն կրի իր գործած ազգադավ համաձայնությունների եւ հանցագործությունների համար հաստենք, որ Սույնտիկինը վարակուիրի հետևում թողեց Սերգ Սարկսյանին, այս կերպ հասկացնելով, որ նա իրենց թիմից վտարված է։ Անդրադառնալով պատերազմի 45 օրերին, հարցնենք, թե որտեղ էր Սույնտիկինը պատերազմի ողջ ընթացքում, երբ 12 միլիոն հայ պատերազմում էր terroristական երряկի եւ terroristական ներքին թշնամու դեմ։ Պատերազմի օրերին մի փամփուշտ անգամ բանակին չնվիրած Տիկինը իրեն իրավունք է վերապահում խոսել պատերազմից։ Զոհերի գերիներից եւ առհասարակ հայ ժողովրդից չմոռանանք որ միայն նրա սեղանի վրա դրված շորիկի գույնի հետ ամեն առած սազեցրած ծաղկեփնջի բյուջեն 100 հազարավոր դոլարներ են արժեցել իսկ այդ նույն ժամանակահատվածում Երսուն տարի շարունակ Գյումրիում աղետից դուժած ընտանիքները բնակվել են վագոն տնակներում։ Ներկայացնում եմ Սփյուռքում բնակվող Արտակ Սերգոյանի գրառումը թեմայի վերաբերյալ։ Պարոն Սեյրան Օհանյան, ձեր կարծիքով դուք ովորևէ բարոյական իրավունք ունեք ինչ որបាន պահանջելու։ Դուք կասեք, այո, ունեմ, ես 90-ականերին Արցախյան պատերազմին եմ մասնակցել, Շուշիի ազատագրման մասնակցել եւ լիքը բլաբլաներ։ Իսկ ես ձեզ կհակադարձեմ ասելով, որ Շուշիի ազատագրման մասնակցել են հարյուրավոր ազատամարտիկներ, Սեֆիլյան Ժիրայ, Արայիկ Խանդոյան եւ շատ ու շատ նվիրյալ հայրթիներ, բայց նրանք չթallանեցին բանակը, պարոն գեներալ։ Կոռուպցիայի մեջ չթաթախվեցին եւ բանակի ուզինվորի հաշվին միլիոնավոր դոլարներ չգրպեցին։ Դուք եւ Ձեր Ղարաբաղյան կլանը քաղցկեղի պես ընկղմվեցիք Հայաստանի Հանրապետության մարմնի մեջ եւ Ձեր մետաստազներով տարածվեցիք։ Բարի եղեք։ Դուք եւ Ձեր Ղարաբաղյան մաֆիոս կլանը ձայններդ կտտրեք Եվ սուսուփուս սպասեք արթար դատավորություններին կրկնում եմ արթար ոչ թե վնգստացող խամաճիկ դատավորների կեղծած դատերին ինչեվ կոկորտներս ուղակի դուք հասարակ ժողովրդի զզվացրել եք կորեկ էկրաններից ուղակի կորեք.